Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմին սեպտեմբերի 18-ին ստացված Սևան ազգային պարկ պոակի տարածքում աղբի կուտակումների վերաբերյալ ահազանգի հիմքով հարուցվել էր վարչական վարույթ։ Պարզվել է, որ Սևան ազգային պարկ պոակի Սևան անտառպետության տարածքում ոչ պատշաճ հսկողության արդյունքում կուտակվել է 4-րդ դասի վտանգավորության մեծաքանակ կենցաղային աղբ։ Ծանր տեխնիկայի միջոցով կուտակված աղբի վերացման աշխատանքների չկանոնակարգված կազմակերպումը հանգեցրել է 0,81 հեկտար հողի աղբոտման։ Կատարվել է հողային ռեսուրսներին պատճառված վնասի հաշվարկ, որը կազմել է 33 միլիոն 484 հազար 320 դրամ։ Առերևույթ հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել քննչական կոմիտե։ Հայ վաճառողները շարունակաբար ամրապնդում են իրենց դիրքերը միջազգային առևտրային հարթակներում։ Ըստ Wildberries ընկերության մամուլի ծառայության 2025 թվականի առաջին 9 ամիսներին հայկական վաճառողների արտահանման ծավալը Wildberries առցանց հարթակում աճել է 164%-ով։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Լիցենզիոն վճարի նվազեցումից հետո, ինչը լրացուցիչ խթան է դարձել փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների համար սկսել առցանց վաճառքներ և զարգացնել արտահանման ուղղությունը, առաջին 3 շաբաթների ընթացքում նոր վաճառողների գրանցումների թիվը աճել է 15%-ով։ Նշվում է այն երկրների ցանկը, ուր հայ վաճառողները հաճախ են առաքում իրենց ապրանքները։ Առաջատար են Ռուսաստանը, Բելարուսը, Ղրղզստանը, Ուզբեկստանը և Վրաստանը։ Հատկապես նկատելի աճ է գրանցվել դեպի Ռուսաստան 170%, Ղրղզստան 187%, Ուզբեկստան 193%, իսկ Բելարուս 137%։ Արտահանման ծավալը Վրաստան և Տաջիկստան 2 անգամ ավելացել է։ Ընկերությունը նաև առանձնացրել է աճի դինամիկան ըստ ապրանքային կատեգորիաների։ Ամենապահանջված ուղղություններն են գեղեցկությունը 156% աճով, կենցաղային տեխնիկա 199% աճ, սննդամթերք 156%, խաղային կոնսոլներ և խաղեր 694% և սպասք ու պարագաներ 204% աճ։